ընդհանրապես մեր կառավարությունը պետք է ժողովրդի աշխատավարձը ինքան բարձրացնի, որ մենք մեր մուծումները վարքերը մուծենք, որ այս պարգևա վճարներին հերիքի։ Ձեր կարծիքով պետությունը ում աշխատավարձը պետք է առաջին հերթին բարձրացնի։ Զինվորների, բանակի, որ երկիրը պաշտպանեն, ոչ թե իրանց համար պատավատներ առնեն։ Ով արժանի է։ Դե աշխատողների աշխատավարձը հիմնական պետական, բոլորի աշխատողների վարձը պետք է բարձրացվի առաջնահերթ։ Հետո թոշակները, ընդհանուր առմամբ պետք է փոփոխություններ շատ լինեն, այսինքն չգիտեմ, ավելի լավ բարեկեցիկ կյանք ապահովեն ժողովրդի համար հիմնականում։ Առաջին բանվոր դասակարգի, հետո ուսուցիչների, հուշքույրերի, բժիշկների, առանձնապես դրանց աշխատավարձը պետք է բարձրացվի հիմնականում։ Հետո մնացածները կշարունակվեն։ Ձեր կարծիքով պետությունում աշխատավարձը պետք է առաջին հերթին բարձրացնի։ Բանվորության, աշխատող մարդկանց։ Բոլորին է, բանվոր դասակարգին է հիմնականում, ովքեր որ միջինից ցածր են վաստակում, դրանց աշխատավարձը, զինվորների աշխատավարձը, բանակում ծառայողների աշխատավարձը բարձրացնի կողմեմ։ Իսկ այդ որ նշեցիք, միջինից ցածր աշխատավարձ, ովքեր են ստանում։ Միջինից ցածր, ասենք, պահագայնում աշխատողը, բանվոր դասակարգը, ցածր իրանց աշխատանքի դիմաց ցածր են վարձատրվում։ Իսկ ուսուցիչների աշխատավարձը։ Ուսուցիչների անպայման ուսուցիչների աշխատավարձը անհրաժեշտություն է։ Բաներին, արվեստագետներին, գրողներին, ում ուզումա թո վարձասն։ Բանվորներին, ումը որ քիչ աշխատավարձ։ Բայց ինչ աշխատավարձ են տալիս։ Դրա համար այդքան, ասում է, հազարավոր տեղ կա, չէ՞, աշխատանքի։ Ինչի՞, պետությունը հազարավոր աշխատատեղ կա։ Ինչի՞ չեն գնում աշխատեն։ Որտեվ քիչ է։ Ավելի դրանց համար հարմարը մտնեն զիբլիաշիկները, այն մետաղ, գույնավոր մետաղ հավաքեն, տանեն, հանձնեն, երևի ավելի ձեռնատու է, քան ստե աշխատեն։ Թոշակը գոնե պետք է լինի մի, ինչքան ասեմ, մի 150,000 գոնե պետք է լինի թոշակը, 150,000 գոնե պետք է լինի, մե ինչ է 30,000-40,000 թոշակով մարդիկ ո՞նց են ապրելու, ո՞նց են ապրելու։ Արեստավորների, զինվորների առաջնահերթ, առաջինի զինվորների։ Իհարկե, սովորական մարդկանց։ Որ մասնագիտություն, որ աշխատանքն է ավելի քիչ վարձատրվում։ Աշխատանքը հենց, սովորական աշխատանքը, որ մարդիկ աշխատում են, չեն վարձատրում նորմալ, բայց գները աճում է։ Ծառայողների, ժողովրդին ինչ։ Բանակում ծառայողների նկատի։ Չէ, թեկուզ բանում նախարարությունների աշխատողները, ծառայողները։ Նախարարությունները։ Ինչ են կարևոր, էլի մենք սովորական մարդիկ ենք, մեր ինչ բարձրացնենք։ Հետո դե աշխատանքի տեղ են, որ բարձրացնի աշխատանքը։ Ընդհանրապես մեր կառավարությունը պետք է ժողովրդի աշխատավարձը ինքան բարձրացնի, որ մենք մեր մուծումները, վարքերը մուծենք, որ այս պարգևա վճարներին հերիքի։